Ժորնալիստների միության անդամ Հասմիկ Պողոսյանը դիմել է դիմադրության շարժման կազմակերպիչ ուժերի առաջնորդներին, խնդրելով Պրոշյան փողոցում երեկոյան քայլեր չկազմակերպել, քանի որ կոնդի եկեղեցում լուսահոգի Արմինե Ճաղարյանի հոգյանգստի արարողությունն է։ Նա իր հայտարարության մեջ մասնավորապես գրել է. «Դեպետ գետում տեղի ունեցած ողբերգության հետևանքով կյանքից հեռացավ մեր հմայիչ ու ինքնատիպ հաղորդավարուհիներից մեկը Արմինե Ճաղարյանը»։ Պակասեց միշտ ստեղծագործական գաղափարներով լի գեղեցիկ էություն ունեցող մարդ, ով նույնպես պայքարում էր մարդկային գեղեցիկ արժեքները պահպանելու համար։ Որպես լրագրող և ազգային արժեքների համար միշտ պայքարող հայուհի, ուզում եմ դիմել այս օրերին մեր երկրում տեղի ունեցող դիմադրության շարժման կազմակերպիչ ուժերի առաջնորդներին հարգելի ընդդիմությանը և ասել հետևյալը. Հարգելի գործիչներ, ժամը 18:00-ից 21:00 կոնդի եկեղեցում տեղի կունենա հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի հոգյանգստի արարողությունը։ Խնդրում ենք, որ այդ ժամանակահատվածում Պրոշյան փողոցում քայլեր չկազմակերպվի։ Դիմադրության շարժման հիմքում առաջին հերթին պայքար է ազգային արժեքների համար։ Հարգենք մեր գործընկերուհու ընտանիքի վիշտը, որպեսզի նրան ճանաչողներն ու հարազատները կարողանան վերջին հրաժեշտի արարողությանը պատշաճ կազմակերպել և մարդկանց հոսքը չխոչընդոտվի։ Դիմադրության շարժումը նաև նման քայլերով պիտի տարբերվի։ Հուսանք, որ պատշաճ արձագանք կունենա իմ և շատերի այսպիսի գրառումը։ Հանգչես խաղաղության մեր հմայիչ գործընկերուհի Արմինե Ճաղարյան։ Նշանակություն չունի, որ քեզ հետ որևէ տեղ աշխատելու առիթ չեմ ունեցել, այս ցավը ևս մերն է, ասված է հաղորդագրության մեջ։ Ավելի ուշ, ի պատասխան այս հայտարարության, ազգային ժողովի պատգամավոր Քրիստինե Վարդանյանը ևս հանդես եկավ հայտարարությամբ։ Այսօր ժամը 18:00-ից 21:00 կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցում տեղի ունենալու հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի հոգյանգստի արարողությունը։ Երեկվանից դիմադրության շարժման անդամներին դիմում են Արմինեի ընտանիքի անդամները, խնդրելով խուսափել այդ ժամանակահատվածում Պրոշյան փողոցում երթ իրականացնելուց։ Խորը վշտակցություն հայտնելով սիրված հաղորդավարուհի ընտանիքի անդամներին և հարազատներին տեղեկացնում ենք, որ այսօր այդ ժամին Պրոշյան փողոցում երթ նախատեսված չէ, ասված է հայտարարության մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։